Zangem չէ գալի իրան կահազանգեմ պատի գա ինչը հնարավոր այն ասում եք հանդում եք կանացրեք հենց հիմա ասում եմ ես վաղը մի դան կարան ասեմ եթե գա քազիվ մար բռնեք տանեք ինչի՞ մը մի բանը չինն ու դա իմ ասեմ եկեք եկեք դի ոնց եք կարող եք իմ օրենքը կարող եք գրված ոնց կարա չի համեզան ինչի՞ չեք պաշտպանում կոմիտաս ինքի դա ձենը շատ բարձր է ապտիկ մեռան բողոքելով Այո, հենց կողքը 5 մետրի վրա շինարարություն է կանում։ Մի գա, Համալիրը սեփականությունն է։